promises. Այդա, 42 տարեկան, ամուսնալուծված է, ունի մեկ աղջիկ, չի աշխատում։ Որ խնդրեմ ինձ մի բաժակ ջուր գտաք։ Լիա, 19 տարեկան, Այդայի զարմուհին է, մեկ շաբաթ առաջ է կորցրել ծնողներին։ Խնդրելը ո՞րն է, մեզ անգամ էլ ձևով չխոսես ջուր բերել։ Ո՞նց ես հիմա։ Ոչինչ։ Ահ, Ստորի ջան, շնորհակալ եմ, խնդրեմ։ Սրանից հետո մեր տանը պիտի ապրես, բարես, մեզ հետ։ Հա, տատին ասելը, միջալուց, տատին ուր այն չի մեր հետ չեկավ։ Մանը 20 տարեկան, Այդայի դուստրն է, ամուսնացած չէ, չի աշխատում։ Տատին։ Բալես, տատին մի շաբաթ արդեն ուրիշ տեղ ապրում։ Որտեղ։ Դու հիմա գնա, պարկի մի քիչ հանգստացի, հետո կխոսենք, լավ։ Գոնե մի բառով ասա, որտեղ է տատին ապրում։ Բալես, այդ մի բառով ասելու ոչ, գնացել է իր կամքովը գնացել։ Հետո կխոսենք այդ մասին, դեր կաց, գնա մի քիչ պարկի, հանգստացի, մենք երկուսս տունն ենք, որ բան պետք լինի, ձայն կտաս, լավ։ Թե ես պետի դուրս գամ, բայց թե։ Դու գնա, որ բան պետք լինի, կասես, վեր։ Չէ, ես ինքս։ Ինչ նայեցիր ինձ։ Որ քեզ նորմալ պահես, չեմ նայի։ Բայց ես ինչ արեցի, որ… Որ մի փոքր խելքի զորտած կհասկանաս ինչ արեցիր։ Իսկ դու բացատրի, որ ես հասկանամ, թե ես ինչ արեցի։ Աղջիկ ջան, ամեն ինչը բացատրելով չի։ Մի փոքր պիտի կարողանաս իրավիճակը նայես ու լեզուդ ատամների տարանքում պահես ու մեզ քաշել։ Քեզ դու նորից բացատրի, թե դու էլ չես կարողան բացատրես։ Աստված, ինչ ես ուզում, աղջիկ ջան։ Տեսնում ես, սիրտ չունեմ, հավես չունեմ, ինչ ես ուզում ինձանից, հա։ Ես ընդհանրեն ուզում եմ, որ իմ հարցի պատասխանը ստանայի։ Վայ մեղատեր Աստված, աղջիկ ջան, քեզ մի քիչ նորմալ պահի, լեզու տատանների տարանքու պահի, դժվար, հա։ Ուֆ, ես գնում եմ, հա։ Ուր ես գնում, նստի։ Գնում, մաքուրած շնչեմ։ Ոչ մի տեղ չես գնում։ Եո, հետ երբ վանից չեմ գնում։ Կգնամ ու կտեսնես, թե ոնց կգնամ։ Ոչ մի տեղ չես գնա, նստի, քեզ ասեցի։ Այդ փորը բանից ես դու ինձ սկսել ասել, որ ես նստեմ կամ վեր կենամ, համեզ դպրոցական չեմ արդեն։ Թե չէ, ին դպրոցական տարիների տնից լսում ու ենթարկվում էիր, հիմա էլ դպրոցական չես։ Ոբշեմ, մամա, մի խոսքով ես գնում եմ։ Չես գնում, նստի, հետը խոսելու լուրջ բան ունեմ։ Գնամ, կգամ, երբ որ երկուսս էլ հանդարտված կլինենք, նար կխոսանք, եղա, իսկ հիմա ես գնում եմ։ Մանե, հետ արի, մանե, նստի, պիտի խոսեմ։ Մամա, ասաց է, հետո կխոսանքի։ Պակա։ Ստված։
Ես սրա մասին մտածեմ ինքը ինձ սենց անի, հա? Դե լավ մանի աղջիկ։ Վայ, եկար բալես։ Բայն չի սենց շուտ արտնացար։ Չեմ կարողանում գնել որքոր։ Անդադ մամայի պապայի մասին եմ մտածում։ Գիտե։ Հասկանում եմ քեզ, բալես, հասկանում եմ։ Այդ վիշտը իմ վիշտն էլ է։ Գիտեմ էդ իր ցավը։ Բայց դու պիտի ուժեղ լինես։ Ես ոնց եմ ապրելու մենակ։ Ինչ ես մենակ, բալես։ Դու մենակ չես։ Ես, մանեն, տատիտ։ Դու մենակ չես, մենք քո կողքին ենք։ Չասես նման բան։ Ես չեմ ուզում էլ ապրեմ, որքոր։ Չեմ ուզում։ Չէ լսեմ մեկ էլ։ Դու պիտի ապրես։ Դու պարտավոր ես ապրել։ Դու պիտի ապրես, որ քո ծնողների հիշատակը պահես։ Ես չգիտեմ, ընդունակ եմ առանց մամայի ու պապայի ապրելու։ Ես ամենի չկանեմ, բալես, ես քեզ կոգնեմ, ես բոլոր հարցերում կողքիդ կլինեմ, հավատում ես ինձ, չէ, ես քեզ շատ եմ սիրում, շատ։ Սուրճդ սար։ Սուրճան, կուզես քեզ համար էր սուրճ դնեմ խմես։ Հիմա դնեմ։ Սի բարես։ Լիայի ծնողներն, ովքեր մեկնել էին արտասահման հանգստանալու, դժբախտ պատահարի զոհ էին դարձել։ Կրկնակի կորուստն անշուշտ անտանելի էր թվում երիտասարդ Լիայի համար, բայց մորաքրոջ մխիթարանքները փոքրինչ ոգեշնչեցին նրան։ Մի պահ օգնեցին հավատալու, որ ընդունակ է պայքարելու սեփական անկարողության և մեռնելու մեծ ցանկության դեմ։ Մորքուր ջան, ասես տատին որտեղ է։ Ես էլ սուրճը տարևս։ Շնորհակալ եմ։ Տատին, ես դեկերից հետո տատին որոշեց մի որոշ ժամանակ առանձին գնա մնա։ Որտեղ? Գիտես, ինչ-որ մի տենց տեղ կա, որ տենց մեծահասակներով հավաքվում են, տենց գնում մնում են, էլի։ Մեծահասակներով? Ծերանոց? Վայ, չէ, ցավտան է, միշտ ծերանոց, ինչի ես մեռել եմ, որ տատին ծերանոց գնա։ Չէ, չէ, տենց ինչ-որ տեղ է, տենց մեծահասակներով հավաքվում են, տենց ապրում են։ Յոպե, ինչ-որ տեղ է, որտեղ մեծահասակներ ինքնակամ գնում ու ապրում են։ Հա։ Ես առաջին անգամ եմ լսում, որ տենց վայր գոյություն ունի։ Ճիշտ ասած, ես էլ որ լսեցի առաջին անգամն էի լսում, բայց տատին էլ իր ընկերուհիներից ինչ-որ մեկն էր ասել, տենց միասին եկացան գնացին։ Խմի սուրճդ։ Ես բայց չեմ հասկանում, տատին ինչի՞ ա տենց բան արել։
չգիտեմ բոլես, ես վիշտը տատի իմ լրիվ, ինքը խնդրեց մենք էլ չմերժեցինք, դե ինչ անեմ։ Վաղա կգաս գնանք տատիկին տեսնենք։ Կանֆետ բերը, կանֆետով խմես։ Կամ կուզես, չեմ լսրել։ Չէ, չեմ ուզում, որքր, հարցիս պատասխանի, կգաս վաղա։ Գիտես բալես, տատին գնացել անդեղ, որ որոշ ժամանակ ինք իր ամտքերով, իր վշտով, պես առանցին մնա, ինքը չի ուզում, որ մենք իրան անհանգստացնենք։ Երկար չի մնա, չէ այնտեղ մարքր։ Չգիտեմ, բայց կարծում եմ չէ, ինքը հենց ինքը ուզենա, ինքը անպայման կվերադառնա։ Բա մոնեն ուրա։ Գնաս դուրս, գնաս մի քիչ ման գա։ Կուզես մենք էլ գնանք։ Չէ։ Ինչը չէ, տենց չի կարելի, արի գնանք մի քիչ զբոսնենք գանք, հա, շատ չէ, մի կես ժամով, գնանք մի քիչ կքայլենք կգանք, հա բալես, դե սուրճդ խմի։ Խմի։ Արդեն մեկ ամիս էր Լիան ապրում էր մորաքրոջ և Մանեի հետ։ Նրանք շատ լավ էին վերաբերվում Լիային, հատկապես Այդան, ով օգնեց Զարմուհուն հաղթահարել հոգեկան ծանր ճգնաժամը։ Լիան նույնիսկ սկսել էր լրջորեն նախապատրաստվել բարձրագույն ուսումնական հաստատություն ընդունվելու քննություններին։ Նույն նպատակն ուներ նաև Մանեն, ով արդեն երկու անհաջող փորձ էր կատարել, բայց այս անգամ հուսով էր, որ իր մոտ կստացվի, իհարկե ոչ առանց կողմնակի օգնության։ Լիո, բալես դու անգլերենից լավ ես, չէ։ Ես այդ մի հատ բառ ա գրած, պիտի դրա հայերեն տարբերակը գրենք։ Ինչ բառ անգլերեն։ Ես ասեմ, ուրեմն Անտանանարիվու։ Մորքոր, այդ անգլերեն բառ չի, այդ երկրի մայրաքաղաքը պիտի գրես, որ պետության մայրաքաղաքն է։ Իո, ոնց մայրը, որ երկրի հիննա, որ? Մադագասկարի։ Իո, ումի ատնեմ եմ։ Է, հայելի։ Չիշտ հոր, այք ես բան։ Թե ասա ես անունա, որ դրել եք ձեր մայրակ հաղաքի վրա։ Շատ տարինակ հետաքրքիր մարդիկ են, գիտեք, ինչ էլ Անտանա։ Մարդու լեզուն չի բռնում, որ ասի, գիտեք։ Վայ, որքը։ Մի ասա շնորքով անուն դնեիք էլ իտ մայրաքաղաքի վրա, Անտանանարիվու։ Մադագասկար։ Բալես, ստեղ մի հատ էլ դժվար հարց կար, գիտես, սպասելը գտնեմ, կորցրի, գիտես։ Մարքուր, հաջան։ Մանեն չի ուզում ընդունվի ինստիտուտ այս տարի։ Ոնց չի ուզում, Մանը գիտես արդեն քանի տարի ա ուզում ա։ Ոնչի չի պարապում։ Է, բալես, դու գիտես, թե դասախոսներ ինչքան փող են ուզում, մենք դրա տակից ոնց դուրս կգանք։ Դե, եթե պարապելու փող չկա, թող իմ նման ինքնուս պարապի։ Նման ինքնուս, գիտես, քո նման ինքնուս քանի տարի ա պարապում ա։ Մորքուր, արի ես ու Մանեն իրար հետ պարապենք, համ էլ ինձ այդպես հեշտ կլինի։ Շատ լավ կլինի, բայց նա քեզ նման խելացի չի, նա դժվար թե կարողանա, բայց լավ կլինի, չգիտեմ, Մանեն կուզի, չի ուզի, պետք է։ Լսում եմ ձեզ, մեծարգոտ տիկնայիք, ինձ եք բամբասում։ Իա, բայց ինչից վերցրեցի, որ բամբասում ենք։ Որովհետև իմ անունը լսեցի։ Այսինքն, եթե անունդ լսեցիր, նշանակում ա քեզանից բամբասում ենք։ Դե լավ, մամ, ասեք ինչի մասն էիք խոսում իմ հետ կապված։ Քո ինստիտուտ ընդունվելու մասին էինք խոսում։ Մա, ի՞նչ։ Այսքան շուտ։ Այսինքն,
ես աղջիկը մեկ-մեկ գնեց հիմար-հիմար բաներ կխոսի որ։ Լավ, ինչ է լավ, գնա մյա ծուրջ դիր խմենք, խմենք, չէ բալես։ Հա, հիսա կսարք եմ կտնել։ Հա։ Մա։ Ինչ։ Միա բան էր իմա։ Հայ, կեզ աղջիկ ասում։ Դուրու պակի մի անում է, տացքի դուրու։ Հանգստացի հա մի հատ, գիտեր մինչ ես ասելու։ Դուրու տացքի, եթե չես ուզում քրոչ տաղջիկը լսի։ Մամե, հիմա դրա ժամանակը չի։ Մամա, դու հիշում ես ինձ ինչ ես խոստացել։ Հիշում եմ, բայց համբերի, ժամանակը չի։ Ասմա ժամանակը չի։ Լսի այն կնիք, ժամանակ արդեն անցել է։ Լսի, հանգստացի, հա։ Պիտի նախապատրաստ եմ, հասկանում ես Մանեին, հետո նոր ասեմ, դենց մի անգամ չեմ կարա ասեմ։ Ես մի ամիսը հերիք չէ, որ նախապատրաստ էիր, արդեն նախապատրաստած պիտի լիներ։ Թույլ տուր ես որոշ եմ երբ եմ ասելու, հա, ու կամաց խոսիկը լսվի այնտեղ։ Հետ չէ չի լսի, լսի, եթե դու չես ասելու, ասա ես ասեմ գոնե։ Դու տենց բան չես անի։ Կանեմ, այն էլ ոնց կանեմ։ Չես անի։ Մամա, բայց ասենք իմանանք, հայա, հայա, չէ, չէ, մենք մեր աներիքը իմանանք։ Հանգստացի, հա, կխոսեմ, հարմար պահը կգտնեմ, կասեմ։ Այսօր այդ հարմար պահը, այսօր հենց կխոսես հետ։ Հասկացա, համբերի, տեսնեմ ոնց եմ հարմարացնում, կասեմ։ Ինչ ես ցկցկում, ես չեմ հասկանում։